Ըստիս տեղի ունենում այն, ինչ շատերը կանխատեսել էին անցյալ տարի ապրիլյան իրադարձություններից հետո, այն է, որ եթե Ադրբեջանը չպատժվի, ապա ավելի ալկտիանալու և քայլ առ քայլ սրելու է հակամարտությունը և իր սողացող, հյուծող պատերազմի քաղաքականությունը շարունակելու է։ Այո, զորավարժությունները սկսում են մինչ այդ էլ զորավարժություններ կային Նախիջևանում, Թուրքիա հետ միասին, և դա երկրորդն էր այս տարի Նախիջևանում, այդ ամբողջը ճնշման միջոցներ են։ Ես չեմ կարծում, որ այս տարի Ադրբեջանը կգնա մեծածավալ պատերազմի, մի շարք պատճառներով, առայժմ առաջին հերթին ինքը չի կարողացել հասնել զենքի բավարար յուրացման և համադրման հատկապես թուրքական սպահական կազմի, որ ըստ որոշ տվյալների արդեն մեծականակ խմբերով սկսել են ներառվել ադրբեջանական բանակի մեջ, մյուս կողմից էլ այս ամբողջը չի կարող առանց հետևանքների անցնել, իսկ հնարավոր չի, որ երկիրը շարունակի զենք առնել, էլի լուրերեղան Ռուսաստանից նոր զինատեսակների գնումների մասին, թուրքական սպահակազմի ներառման մասին, և երբևէ դա չտա իր արդյունքը։ Չի գնում առայժմ լայնածավալ պատերազմի, որովհետև կանխատեսելի չէ առաջին հերթին հետևանքները Ադրբեջանի համար, երկրորդը իրենք հասկացել են, որ հայերը համախմբում են նման իրավիճակում և հակահարված են տալի, և այդ հակահարվածը կարող է շատ ողբերգական լինի և Ադրբեջանի համար, և բնականաբար Ալիև Փաշայև այդ կառավարող կլանի համար։ Մեր տակտիկան, կարծում եմ, այն է, ինչի մասին և ես, և պարոն Վարդանովը, և շատերը խոսել են, կարծում եմ, այն պիտի լինի, որ Ադրբեջանը չպետի անպատիժ մնա։ Բոլոր տեսակի կոչերը, միջազգային հանրությանը, Մինսկի խմբին, ՄԱԿ-ին, որ զսպեք Ադրբեջանին, կարծում եմ անիմաստ են, որտեղ Ադրբեջանը ցույց է տվել, որ ինքը այն երկիրը չէ, որ հարգի միջազգային պարտավորությունները։ Ադրբեջանը, եթե հարգող լիներ, կհարգեր հենց նույն Բիշկեկի 94 թվականի զինադադարը, առաջին հիմնարար փաստաթուղթը։ Եվ այստեղ ես ուզում եմ շեշտել հատկապես Ռուսաստանի դերը, որ ավելի կոշտ դիրքորոշում պիտի որդեգրի Ադրբեջանի նկատմամբ, ելնելով հենց Բիշկեկի զինադադարից։ Ռուսաստանն էր, որ մեզ համոզեց և բերեց զինադադար կնքելու, ասելու, որ ես երաշխավորը կլնեմ խաղաղության և զինադադարի։ Եթե այն ժամանակ չաներ Ռուսաստանը դա, մենք կվերջացնեինք պատերազմը գուցե այլ դիրքերում, ճիշտ է, մի փոքր այդ ժամանակ ավելի զոհ կտայինք, բայց կվերջացնեինք պատերազմը։ Իսկ այնինչ մենք տեսնում ենք հիմա Ռուսաստանը իրան ինձ ապա, ոնց որ զուտ այդ համանախագա երեք երկրներից մեկն է։ Հիշենք, որ Ռուսաստանի պարտավորությունները շատ ավելի շատ են։ Չեմ խոսում նաև համանախագահ հույս երկու երկրներն էլ, և Ֆրանսիան և Միացյալ Նահանգները ավելի պիտի կոշտացնեն։ Ճիշտ է, որոշակի թիրախային հայտարարություններ կան, բայց կրկնում եմ, եթե սրան չհաջորդեն պատժամիջոցներ, ապա Ադրբեջանի վրա որևէ ազդեցություն սահմանել չի կարող, որտեղ դա այդ երկիրը չէ։